Երևանի իրավատն տեսագիտական և կառավարման քոլեջում վախի մտնոլորտ է քոլեջի տնորեն Ռիտա Յուլամբարյանը։ Հրահանգել է դասախոսներին և ուսանողներին ոչինչ չխոսել ԿՊԱ-ական պատգամավոր Գագիկ Մելքոնյանի թորան միջադեպից։ Բանն է, որ քոլեջի տնորեն Ռիտա Յուլամբարյանը մոտ հարաբերությունների մեջ է ԿՊԱ-ական պատգամավոր Գագիկ Մելքոնյանի հետ և ողջամիտ կասկածներ կան, որ այս հանգամանքով պայմանավորված ուսանողների միջադեպը կկոծկվի։ Անուն լրատվականի նկարահանող խումբը Երևանի իրավատն տեսագիտական և կառավարման քոլեջում է, նախ ամեն ինչի մասին ամենասկզբից։ Օրերս լուրեր տարածվեցին այն մասին, որ Երևանի իրավատնտեսագիտական և կառավարման քոլեջում դանակահարություն է տեղ ունեցել պատգամավոր Գագիկ Մելքոնյանի թորան մասնակցությամբ։ Մելքոնյանի թորը, Գագիկ Մելքոնյանը, ըստ այդ աղբյուրի դանակահարել է նույն համալսարանի մեկ այլ սանի, որի անունը պարզեցինք Սարիկ է։ Ըստ առնուն լրատվականին հասած բացառիկ տեղեկությունների, միջադեպի ականատեսներ կան, որոնք կծկտու տեղեկություններ են հայտնել իրավապահներին, որ Գագիկ Կարենի Մելքոնյանն է վնասվածք հասցրել այդ տղային։ Առնուն լրատվականին հայտի դարձավ, որ հարցակնության ժամանակ տուժած ուսանողն իրավապահներին հայտնել է, թե ծառից է ընկել։ Սակայն դեպքի վայր ժամանած ոստիկանները պարզել են, որ վնասվածքը պատճառել է ուսանող Գագիկ Կարելի Մելքոնյանը, պատգամավոր Գագիկ Մելքոնյանի թոռը։ Գործը հասավ քնչական կոմիտե։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն նշված ուսումնական հաստատությունում անչափահասին վնասք հասցնելու դեպքի վերաբերյալ ոստիկանությունից նոյեմբերի 27-ի երեկոյան ստացել է հաղորդում։ Այդ առիթով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 171-րդ հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետի հատկանիշներով վնասված ստացած անչափահասը ճանաչվել է տուժող, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանգամանքնելու պարզելու ուղղությամբ կատարվում է քննություն։ Դեպքից անցել է գրեթե 6 օր, սակայն իրավապահ համակարգում այս դեպքով կռիվ է ընկել, թե ինչու ժամանակին ԿՊԱ-ական պատգամավորի թորանը չեն բռնել ու հարցաքննել, ու մինչ իրավապահները կռվում են, հայտնել էինք, որ արդեն ներքին պայմանավորվածություն կա ԿՊԱ-ական պատգամավորի թորանը տանել քնչական բաժին և հարցաքննել, սակայն մինչ օրս հարցաքննություն դեռ չի իրականացվել։ Հաշվի առնելով իրավապահների դանդաղկոտությունը կամ մի գուցե դեպքին համապատասխան ընթացք չտալու ցանկությունը և դեռ ավելին քոլեջի տնորեն Ռիտա Յուլամբարյանը և ԿՊԱ-ական պատգամավոր Գագիկ Մելքոնյանը մի գուցե ընկերական կամ բարեկամական կապ ունեն, ողջամիտ կասկածներ կան, որ մի գուցե քրեական գործը ծածկը դմփոց անեն և փակեն։ Իդեպ, նկատենք, որ քոլեջի տնորենի և ԿՊԱ-ական պատգամավորի բարեկամական կապի մասին անգամ համացանցում տեսանյութ տարածվեց, թե ինչպես է քոլեջի տնորեն Ռիտա Յուլամբարյանը ընտանեկան միջավայրում պարում Գագիկ Մելքոնյանի հետ։ Արդյունքում մեր նկարանող խումբը քոլեջում է։ Հասկանալու համար, թե ինչ է կատարվում քոլեջում, նախ քոլեջի անցակետի պահակը թույլ չտվեց մտնել ներս, իսկ ահա ավելի ուշ զանգահարելով տնորենին հրանգներ ստացա թույլ չտալ ոչ մեկի խոսի կամ հարցազրույց տալ, իսկ ահա դասախոսները վստահեցնում են, որ վախեցած չեն։ Հա, եղա։ Չի ընդունում, հետ գնաց, այդ ժամանակ չունի, չի ընդունում։ Ինչ ա նշանակում, ժամանակ չունի, չի ընդունում։ Այս մայն մոտ ամեն ինչ, նորմալը ոչինչ չի եղել, գնաց։ Դե, խնդրում եմ գնաց։ Ես այդ օրը դասի չեմ եղել, ոչ թե վախենում եմ, այսօր տղաներն ասի, որ ինչ-որ միջադեպ է եղել, տերակեք։ Իսկ Գագիկին դաստվել եք դուք։ Ճանաչում եք անձամբ։ Ոչ, ուսանողը չէ։ Ինչ կա թաքցնելու։ Դե տնորինությունը չի ուզում ընդունել, այդտեղ թաքցնել, որ չկա, ընդհանրապես մենք փորձում ենք հասկանալ։ Ոչ թե հարցազրույց մի տուր դնաշուտ մի արի։ Մի ուղղորդեք։ Վա։ Մի արա։ Հա, ձեր փորձից է կամ այս փորձից է։ Մի հարց բանասանի արա։ Գիտեմ, ոչ նա դեռ գիտեն օրը։ Խնդրում գոնե մեր մասնագիտական աշխատանքին ու քեզ։ Մենք ձեր բույս դուրս ենք։ Մենք ձեր բույս դուրս ենք, պապի ջան, մեր աշխատանքին ու քեզ։ Քոլեջի դասախոսներեք։ Չէ, չէ։ Թե վախենում եք ասել, որ քոլեջի դասախոսները։ Երբ քոլեջի դռները փակվեցին մեր առաջ, զրուցեցինք ուսանողների հետ, հասկանալու համար, թե ինչ գիտեն միջադեպի մասին։ Մեր դասը դա դասի չէ։ Հա, ինչքան ժամանակ է գալիս դասի։ Սուր, քանի շաբաթ, շաբաթը սկզբից ո՞վ էլ չի եկել։ Ինչն է պատճառը, կարող են դանակահարությունն է, իսկ այն տղան, որ դանակարվելա ձեր կուրսից, հա։ Չէ, մեզանից փոքր է։ Ձեզանից փոքր է։ Իսկ ասում են ընկերներ են իրանք եղել, դուք լսել եք այդ մասին, ընկերներ էին, իսկ դանակարությունը քոլեջում է եղել։ Դանակարություն չէ էլ։ Ինչ է բա, ինչ պատմություն է, մեզ դա է էլի հետաքրքրում, դրա համար եկել։ Դե պատմություն, այդքան է խաբար չենք, մեզ դանակարություն չի եղել։
Իրեր ընկերն եղե տոլնցին եղե, չգիտեմ։ Բայց դա անակարծուն կամ վերջ չի եղել։ Բայց ի՞նչ է գնես, ի՞նչ ա այդ տղան ասում է իբր ծառի թա ինքը ընկեր, սենց պատմություններ ա պատմում։ Մենք այդ օրը երկուսս էլ դասի չենք եղել, հստակ չգիտեմ ի՞նչ ա եղել, չէլ հետաքրքրեց ինձ։ Բայց համ այդ տղան դասի չի գալի, համ Կարենը, Գուրգենը, Գագիկը։ Գուրգենը դասի գալիս ա տեսնում ենք, բայց Գագիկը չէ տես։ Այդ տղայի անունը Գուրգենա դանակ։ Չէ, Գուրգենը աղբերն ա Գագիկի։ Հա։ Հա, երկու եղբայր է ստեղ են սովորում փաստորեն։ Իսկ այդ մյուս տղան, որը ընկել ճանաչ, է ճանաչում եք իրան։ Չէ։ Դե ահա, դուք դեզ գիտեն, որ մեկը քոլ Սիրա։ Սիրա։ Ինքը ուզում մնամ դեզնից ցածր դուսա, այսինքն։ Հա, ինքը մեզ ասում է տալի փոքր։ Դանակալուցի ուղղակի դուք փոքրի ձուտ լսել եք պատմության մասին։ Հա, մեկը սայթում գրած կար այդ կարծ։ Իսկ իրավապահներ ոստիկանություն բան չեն եկե քոլ։ Այդ օրը դասի չեն գեղը, շաբաթ կիրակի առանց եղը։ Երկու շաբթը ես այդ ասի չեմ եկել, ինչ եղել է։ Երկու շաբթը եկել եմ, չեմ եկել մարդ։ Իսկ այդից հետո ինչ-որ հսկողություն քոլեջում, որ այս դեպքեր չլինեն, բան եւ այլն եւ այլն տես։ Դե հա, լինելու է։ Պատահությունները, որ տղաները ձեզ զգուշ պահեք, չմի վիճեք եւ այլն եւ այլն տես եղել է զգուշացումը ղեկավարության։ Երեք իսկ պատճառը չեք լսել, ի՞նչն է պատճառը, որ իրան կրկել է։ Չէ, իհարկե։ Բայց որ դանակահարություն չի, ի՞նչ, այդ տղի մարմնական վնասվածք է ստացած, այդ սիրակը մարմնական վնասվածք է ստացել։ Հա, դե գիտեք, բայց թե կոնկրետի ի՞նչ այն շեղը, այդ դրա չգիտեք։ Իսկ ո՞նց կբնորոշեք, Գագիկի ի՞նչ ձերի տղայա, լավ տղայա, ճարար ա, չգիտեմ, կամ մտածում եք պապիկը պատգամավոր ա, այնց արտոնությունների։ Չէ, չէ, բայց երկար ժամանակա դասի չի գալի գիտեք։ Դե երբ ա ինքը պատամա որտե՞ղ դասի։ Դեքը եղել է նոյեմբերի, եթե չեմ սխալվում, 25-26-ին։ Ուփա տորն ա ու։ Եղել է, այդ օրն էլ բասկետ եք գրել։ Ինչու է քոլեջի տնօրեն Ռիտա Գուլամբարյանը հրահանգում, որ մեզ ներս թույլ չտան մտել, եւ դեռ ավելին դասախոսներին կամ ուսանողներին հրահանգում հարցազրույցներ չտան։ Փորձեցինք հենց քոլեջի մուտքի մոտ կապ հաստատել քոլեջի տնօրեն Ռիտա Գուլամբարյանի հետ եւ հասկանալ, թե նա ինչ բարեկամական կապ ունի ԿՊԱ-ական падգամավոր Գագիկ Մելքոնյանի հետ եւ ինչու է խուսափում զրուցել քոլեջի ուսանողների մասնակցության միջադեպի մասին, նկարագրել իր ուսանողների վարկը։ Ձեզ ժողովուրդ օրաթերթի գլխավոր խմբագիր Քնարն եմ Անուկյան անհանգստացնում։ Ես այս պահին գտնվում եմ քոլեջի մուտքի մոտ, ուզում եմ իմանալ ձեր մտավախությունը, ինչու՞մն եք այանում։ Ես մտավախություն չունեմ, բարի փոխեք։ Հա, եթե մտավախություն չունեք այդ դեպքում, ինչու՞ լրատվամիջոցին չեք ընդունում։ Դուք պայմանավորվել եք, ես զբաղվում եմ ուսումնական պրոցեսը, դուք խանգարում եք։ Տիկին Ռիտա, մենք ձեզ ընդամենը 2 րոպե ենք անհանգստացնելու քոլեջի նախապես զանգահարելի կամ հեռախոսով ինձ հարց տայիք։ Չէ, ես եկել եմ անձամբ ձեզ տեսնելու, Տիկին Ռիտա։ Ձեր պահակը մեզ կոպիտ ասած դուրս է շպրտում սպառնալով ոստիկանությունը։ Ուսումնական պրոցես է եւ ոչ մեկը խանգարելու ունի։ Մենք ոչ մի խանգարելու միտում չունենք, Տիկին Գյուլաբանյան։ Ես հիմա զուտ մարդկային տեսանկյունից ներողություն եմ խնդրում, որ նախապես Տիկին Գյուլաբանյան, բայց ես եկել եմ, ուզում եմ անձամբ ձեզ տեսնեմ։ Ես զբաղված եմ, Տիկին։ Ես զբաղված եմ ուսումնական պրոցեսա, հիմա իմ մոտ դասա։ Լավ, ձեր թույլտվությամբ քոլեջի ուսանողների միջադեպի հետ կապաստիկին Ռիտա, նաև ձեր անունն են կապում, որ դուք ԿՊԱ-ական падգամավոր պարոն Մելքոնյանի հետ մոտ հարաբերությունների մեջ եք, ես ուզում եմ հասկանալ։ Ամոթ է ուղակի, ամոթ է նրան, ով նման բառը եւ տառը արտահայտել է, բարձր եւ ամոթ, ես ուղակի չգիտեմ, դուք ո՞նց եք համարձակվում ինձ նման բան ասել։ Ես ու էլ չեմ ուզում ձեր հետ շարունակել։ Տիկին Գուլաբյան ջան, փորձենք հասկանալ։ Ինչև եմ, տնորենը նյարդայնանում է մոտ հարաբերություններ բարը լսելուց և անջատում է հեռախոսը։ Պաստ է մեկ բան։ Միջադեպից հետո Կարեն Գագիկի Մելքոնյանը քոլեջ չի հաճախում։ Եվ դեռ ավելին, վնասված կստացած ուսանողը Սիրակը եւս քոլեջ չի գալիս եւ դասերի չի մասնակցում։ Իսկ հա միջադեպից անցել է քանի օր, մինչ օրս ԿՊԱ-ական падգամավորի թորը հարցակնված չէ եւ չունի որևէ կարգավիճակ։ Միայն հարցակնվել է ուսանողը եւ ունի դժողի կարգավիճակ։ Կհետևենք քնության ընթացքին, հասկանալով, թե ինչով կավարտվի այս առեղծվածային պատմությունը եւ իրավապահ համակարգը համարձակություն եւ ուժ կունենա դեպքով օբյեկտիվ քննություն անցկացնելու համար։